Բարև բոլորին, դուք գտնում եք Դիագնոստիկայեմ YouTube-յան ալիքում, ձեր հետ ես եմ Աշոտը, այսօր նկարում ենք գիշերային գոնկեքի հաջորդ էպիզոդը, շուտվանից սենց ռուբրիկա չի եղել, նենց որ հետաքրքիր է ալնելու, իսկ թե ինչ ավտոների հետ ենք մենք քշելու, քիչ հետո կասեմ, իսկ հիմա կուզեմ հիշեցնեմ, որ մենք բացել ենք մեր նոր ավտոսերվիզը, որտեղ զբաղվում ենք ոչ միայն BMW-ի ծրագրավորմամբ, կոդավորմամբ ու չիպ տյունինգով, այլ նաև ունենք խադավիկի ծառայություններ, ֆրիոն ենք զապրավկա անում, կանձիցանների հետ կապված խնդիրներն ենք վերացնում, ունենք աքսեսուարների խանութ, յուղեր ենք փոխում, մի խոսքով ավտոյի հետ կապված համարյա ամեն ինչ, հենց որ կարաք զանգեք, մոտենաք, ինձ թվում է ձեր խնդիրներին լուծում հենց տեղ կարանք տանք։ Իսկ այսօր ասեմ, որ շատ հետաքրքիր ավտոների հետ ենք քշելու, առաջին մեքենան մեր շատ լավ ընկեր Տիկոնն է մեզ առաջարկել, որ քշենք իմ ավտոյի հետ, Tesla Service Armenia-ի հիմնադիրն է Տիկոն ու Tesla-ների սենց ասած են, որ մի խոսքով արքան է, էլի, հենց որ ինձ թվում է հետաքրքիր ալնելու Plaid S-ը առաջարկել քշենք, Plaid S-ը 670 ձիաուժ է, եթե չեմ սխալվում, ու ինձ թվում է դաստոյնի սապերնիկ է իմ ավտոյի համար, որովհետև իր մոտ էլ 0-ից 100-ը պլյուս մինուս 3.1 է գնում, որ ճիշտն ասեմ մի քիչ ավտոս աշխատանքը սենց ասես դուրս չի գալի, ինչ որ խնդիր կա, որը որ դեռ ժամանակ չեմ կարող հատկացնեմ, հասկանանք թե ինչից է, բայց ինձ թվում է այսօր այն որ կամ դզված կլինի, որովհետև մի երկու բան արել ենք, կամ ընդհակառակը շատ վատ է գնալու, ընթացքում գոնկը անելուց համ էլ դրագիով կչափեմ, որ հասկանամ կարգավորվել է ավտոյից խնդիրը թե չէ, համ էլ դուք կտենաք լայվ վիճակում, թե ինչ ցուցանիշ եմ ցույց տալիս, ինձ թվում է հետաքրքիր վիդեո է իրոք լինելու, պարտադիր բաժանորդագրվում եք մեր YouTube-յան էջին, լայքերը դնում եք, որ մենք էլ ողջևորվենք ու շարունակենք sense content նկարել, որովհետև երկար ժամանակ է իրոք գոնկեքի մասին չենք նկարել, բայց ինձ թվում է սաղի դուրը գալիս է, եթե ճիշտ եմ կոմենտերում պարտադիր գրեք, որ իմանանք, էլի նկարենք թե չէ։ Իսկ մենք հիմա գնացինք քշելու։ Եկանք հասանք X-Wire ու ուզում եմ ձեզ մոտ հրեշի հետ ծանոթացնեմ M550 Xi, նույն իմ ավտոյի պես էլի տենց չար կոնֆիգով, ճիշտ է Stage 2, բայց ինքը ստոկից արդեն 530 է, TU3 մոտորն է ու այսօր մենք այս ավտոն Stage 2 ենք արել, կարող կնել XHP Stage 3, ով Instagram-ին հետևում է արդեն տեսած պիտի լինի, որ այս ավտոն այսօր մեր մոտ եղել է ու հզորացել է, հենց որ այսա մի հատ զամեր ենք անում այս ավտոյով, կակրաս նարեկն էլ բենզին չուներ, հեսա բենզին է լսնում ու նարեկի F30-ի հետ այս ավտոյով քշենք, տենանք ոնց կեթա, ինձ թվում է դաստոյնի գնալու է, որտեվ ստոկից էլ այս ավտոները մոտավորապես 3.8-3.9 վայրկյան են եթում, հիմա մոտավորապես 3-ի ներքևները պետք է գնա, բայց մենք 3-ով ենք ավտոյի մեջ ելնելու, հուսանք լավ թիվ կստանանք, հա, պլյուս պագրիշկա չկա 18 մաշա ծակերը այս ավտոյի տերը մերպես քշելու այդ սերունին, հենց որ չի հասցնում ակ փոխին, հենց որ նստենք ու գնենք քշենք, ինչ ասիք, ելանք։ Պրիտոմ 3 հոգով, չէ, նայ ախպերս, կա ոտարը 11 ու 3, 3 ու 6, 0 100-ը, 7 ու կես, 100, 200, բայց 3 հոգով ենք պրիտոմ, ու բեսամ շոկ եղանակ։ Այս պարադուշկեքը կարան, տենց պատճառը չէ, նորմալ է, որ ինքնիան փոխում է։ Պարադուշկեքը։ Ես պետք է վարշը սկորոս չփոխի, չէ։ Ինա 3.6 գնացի էլի։ Հա։ Ճոգիր։ Էնի 3.7, չէ։ Այն էլ 3.69-ն է, էլի 3.6 է, էլի։ Դեսի պարադուշկեքը ստումա փոխեմ ահագին։ 3.4 էթում ենք հա գնաց։
Մի քիչ ռազմին կարեցինք, M550-ով քշեցինք, չափեցինք, ես գոհ եմ 3.3 էլ գնացինք դաժե, պրիտոմ 3 հոգով ավտոյի մեջ, գրիքի հետ չկարեցանք սինխրոն քշենք ճիշտ է, բայց մի քիչ, որ ասում եմ, իրոք ռազմին կարինք, շուտվանից չէինք իջել, հիմա մի հատ իմ ավտոն քշենք, որովհետև սխալվել եմ, ոչ թե Played S-ը, այլ Model S performance-ը 670G, էլի ուժեղ ավտո է, մի հատ էսա իմով ստարտ անենք, ջոգենք ոնց է գնում ու հասկանանք вообще վաճը գնաց ասեմ քեզ գնացինք 17 6400 200 320 Չումա Այս ավտոն Բայևոյի քշել եք, բայց ապեթե չափած է չկաք։ Բայց պրագնոզով ինչքան է այդում։ 3.2 հենց որ չափում եմ իմն էլ է 3.2 այդում, բայց իմը ստաբիլ չէ, էսի հաստատ ստաբիլ է։ Հա, բայց կոմոդ 100-200 է։ Հա, իմը 100-200 լավ արագ է։ Ով չգիտի, ասեմ որ Տիկոն, Տեսլաների ոչ եմ պապան ասենց։ Բայց էլ ասում եմ, թե 100-200 դե, ապա լավ ինչ պրագնոզ ունես, հələ ասա տենամ։ Вообще պատկերացում ունեմ։ Հիմա որ քոնի ցուցանիշը նայում եմ, պիտի որ դաժե քոնը անցի կամ ավելի լավ գնա։ Պրոստը սրանից, բայց քոնը սկիզբը երևի սկիզբը կարող է մռութ առաջ գցի, բուքս հələ այս ավտոն չի եղել որ բուքս անի։ Դրա հաշվին կարող է քիթ առաջ գցի, բայց իմ պատկերացմամբ պիտի որ քոնը անցնի։ Պրոստը մոտիկ ավտո են, էլի Played-ի հետ դե իմաստ չկա։ Ա չէ, դե Played-ը 9-ի մեջ է 402 մետր է։ Ինձ էլ է հետաքրքիր։ Բայց Տեսլաների մեջ էսի ոնց որ Played-ն է ու հետո էսա, չէ։ Արանք ուրիշ ոնց որ բան չկա։ Սրան եթե կրեմ, ուրեմն Played-ից բացի ոչ մի Տեսլա քշող չի կարա, չէ՞, էլ գասի ախպերը սետի 5 թիվեր, 1000 թիվեր, X-ի Played-ը, դելի Played-ը։ Played-երը հանում ենք ախ։ Played-երը հանենք։ Played-երը հանում ենք, մենակ էսա։ Էսի 1000 թիվա, չէ՞, էս որ թիվա։ 22 թիվա։ Հա, 22 թիվա։ Որտեվ շատ է եղել որ Model 3 performance-ի հետ էի քշե, կոմենտերում գրում էին որ 5 թիվա 1000 թվի հետ որ քշես կկրի քեզ։ 24 թվի հետ կարող է մեկը հետաքրքիր լինի 500 Stage 2-ով էի քշում այդ վաղ։ Հիմա դրանց հետ անհետաքրքիր կլինի։ Հիմա երևի մենակ էսա որ կարա հետաքրքիր, որտեվ պլյուս մինուս 600 քանից 670 քիչ չի։ Եթե սրանք կրեմ, ուրեմն օքեյ է։ Պրոստը քաշի տարբերությունն է հաշվի։ Հիմա 2.5 տոննա է, քոնը տոննա 900 մոտավորապես։ 600 կիլոյի տարբերություն։ Նյուտոնով եմ ես, այսինքն ռիվոգ եմ մենակ։ Հա, կկրես ստարտը ինձ թվում է, բայց ինչ, գնանք քշենք։ Բա ինչ։ Գնացինք։ Տամ ես սիգնալ։ Առաջը ինչ-որ վավճը չզգացի Տեսլային, մի բան են չի։
լավ չփոկվեց, նորից։ Լավ չփոկվար երևի։ Դե բեր հենց պատրաստելն ես ասա։ Բայց մոտիկ է գալի։ Շատ մոտիկ էր գալի։ Չէ 250-ից հաստատ չարժի հասնել։ Բայց շատ մոտիկ էր գալի, հալալա։ Իսկ թվում է սխոդու ավելի լավ կեթա հետս դաժե անկեղծ։ Բել կայնենք տենենք ինչա մտածում։ Երևի ճառում ա կամ ինչ-որ մի բան։ Միշտենք տենենք ինչ ասում։ Արա, քշելուց մտի ավտոսկսել էտալը։ Որը տարե բացում սկսել է էտալ 250-ից կարողպես դուքսավա տարես ջոգի, որ հզորությունը եկել է տեղը ջոգի, դրագի չեմ արել, դե նկարում ենք։ Բայց տեղն է։ Ես ասում եմ լավ չի փոկում, սկսած պրոստը լավ։ Առաջինը չէ, երկրորդը նորմալ գնացի։ Հա։ Բայց արա անցածքել է գալի, ինձ լավ է շատ արագ է։ Շատ արագ է, ես հենց տեսա չէի տեսել, որ այդքան գան ջոգի։ Ախպետ մի ավտո զազորելներ, թե չէ նկարած կնեկել, հեսա երևա կադրը։ Շատ ուժեղ։ Ես չէի սպասում։ Բայց ստարտն է բոմբ փոկվանք։ Բոմբ փոկվանք, ստարտը մալադեց։ Արա դժվար։ Բարբիսը տեսիշ կեղտ օդատան աշը։ Աստի բուստի։ Էլի եմ ասում, այս զայզների վաղ կրում է անգերությունը ու կրում է այն ջոգիր ճիշտ փոկվել է էլի։ Էս էլի ճշնամի է ջոգիր, հաչում են նայ կողից։ Արա ես վերջից այս լավ բաներից խոսալուց կողից մտ շուն հաչում է ջոգիր։ Էսի առաջինն է, չէ։ Յանք, ոբշի խապել ենք քեզ, ավտոյսն ազատ շատել։ Իրականում ապա երևի լավ հովացել էր ավտոս, ասում եմ իմ ավտոն ոնց որ կառուպկեն պիկի վրա է արդեն աշխատում ու երբ որ շատ ռեալ հզորացրած կոնֆիգով քշում եմ 6-րդ ստորուստը արդեն բուքսավատ անում, էդի ելնում է մոտավորապես 240 արագության ժամանակ, ինձ պրինցիպի 402 մետրի մեջ էդի պետք չի, բայց շուտվանից չէր արել տենց բան ու նոր լավ հովացրած վիճակում որ քշեցի բուքսավատ արեց, արդեն ջոգեցի, որ իրոք սաղ ուժով քշում եմ։ Իսկ թվում է հիմա մի երկու հատ քշենք էլ չի էթա տենց քո հետ, որտեղ տականում է փոշակով եկել է։ Տեսլանը տորմուզ չունի, մի խոսքով Աբե բայց տորմուզների պա չի լում բան անել։ Լավ է, power bank կամ դրա վրա իմաստ չկա, էլի լեյդի վրա։ Չէ, բայց խոսքի որ մարտիկ ուզենեն, օրինակ Tesla է քշում, ուզում է տորմուզները կարողամ եղամ։ Հենց որ ասում եմ, չէ, ամեն ինչ կարում է անել։ Ոնց էստեղ հետաքրքրությունը նայ որն է։ Հիմա բենզինով ավտոն դեռ ուրիշ հոգեբանություն ունի։ Էլեկտրական ուրիշ։ Հիմա կոպիտ ստեղ քշում էր ոչ թե ես ու դու, այլ քշում էր դու ու Տեսլան։ Այսինքն ստեղ ես ոչ միջամտություն կարամ անեմ, ոչ դասեր, ոչ իմ հմտությունը կա, ոչ տաղանդը կա։ Դե Իլոն Մասկն է, էլի ոնց որ ընդ ես եմ։ Ընդ BMW-ի հետ կապ ունեցող բան չկա մեծ աշա, սա ոնց որ տյունինգ է։ Դա դաժե լուսերն է անջատե ջոկի ոչ։ Հավարում կես։ Ես քիչ եմ օրինակ հովաստով ապրի, դիմա ծարցեր ավտոս քոչե։ Այդ օրինակ իմ ավտոն որ այն բակ լավը չէ տորմուզները, չէ, կարում էր ասի չի, բայց հոտը գալիս է։ Լավը լավ է, պիլոտ է։ Պիլոտ սպորտ։ Չէ, լավ փոքրոնումներ է գալի, չէ՞ ոնց է։ Նահատորեք կայք ստացակ։ Երկրորդը դա ես ճանալով էի կողմ։ Մի հատ բանը տորմուզ տալն է կայնեք իրարից։ Ճար այդ բանը։ Ես եմ աշ բան կանեմ, դրագին 10 մատի դրագիով չափում, վերսա դետաքսի։ Ոչ միտեղ ջոգում ես ինֆորմացիա չկարա, որ դաժե ամենաթավուրել պար չափի։ Ես որ մոդել 3 քշողներ ախպորպես ինձնից հեռու մնացեք, թե չէ ով տենում ասում է, վերեք քշենք բան ինչ-որ հետաքրքրության վրա, վստահ եղեք, իմաստ չունի, ես էլ հետաքրքրության վրա չեմ քշում, ես իմ հետաքրքրությունը սենց ասած, այդ պրոստը լավ ժամանակ անցկացնելն է ու մարդկանց ցույց տալը, թե ինչի են ընդհանրապես տարբեր ավտոներ։ Տյունինգ արած, ստոկ, էլեկտրական, մի խոսքով եթե հետաքրքիր ավտո ունեք, մեծ սիրով առաջարկեք, փորձենք քշենք ձեր ավտոները, բայց պլյուս մինուս գոնե մի 700-800 ձի պետք է լինի, որ մի քիչ հետաքրքիր լինի։ Չկարեցա, դուրս կոնուստեի։
պատրաստ եմ։ Everybody needs it. Everybody wakes up. Սենց բան չէր անում։ Ցերեկը որ հələ չէին քշեի բախտը, չէ՞ բաթեջում են։ Ո՞ր սալը վայ իրո։ Մեգա գալու էին։ Ա դու նստում ես, դե չեն կեցա մենք կյանք։ Ո՞ր սալը կողքայ քիչ բապը կողքել ես։ Ո՞ր սալը կողքալի դուքի։ Ամեն սոկրած է։ Դու գալու են ապուր։ Ամեն կողքայ էի շումեսի ճարի։ Ահա։ To sex. I need you to sex. I need you to sex. Get a taste. To sex. I need you to sex. To sex. I need you to sex. Ասում ինչքան անարդար է, էլի մենք սարսնում ենք որ լավ գնա, բայց Տեսլան հիմա տենց հատուկ ռեժիմը միացրել, որ ավտոն ակումուլյատորները տաքացնի, որ ավելի լավ գնա ոնց որ, որովհետև ինքը սարը ակումուլյատորներով լավ չի գնում, ճիշտ է, չէ՞ ասում։ Ակումուլյատորները, մոտորները որ հանգարտ է զայցը գրես համարը 40 աստիճանի վաղ իրար։ Իմը вообще չի է, էլի։ Բայց ասեմ շոկը իրոք շատ է ազդում, ոչի բան չեմ փոխել ավտոյիս վրա, երբ որ օրինակ տենց մի 10 օր առաջ գնում էի 0-100-ը 2.8-2.9 վայրկյան, հիմա գնում եմ 3.1, 3.2 վայրկյան, ու շատ շոկ է, բայց դրա լուծումն էլ կա, երևի վաղը կամ մյուս օրը արդեն իմ intake-ը tuning-ը կհասնի, կփոխեմ ու արդեն մտնողոթի ջերմաստիճանը ավելի լավ կսարի ու ինձ թվում է նենց կեթեմ ոնց որ հով եղանակին էի գնում։ Նենց որ ստե լուծումներ կա, պրոստը ամեն ինչի լուծումը շատ թանկ է, էլի, այն որ այդ մի բանը մենակ լավ չի։ Մնացա ծառումով լավ։ Հա, Տեսլան առար ու քշեցիր, всё, ոչի բան չես անում, էլի։ Էդի շատ ուժեղ է։ Հա։ Դա չէ, բայց մենք Տեսլա չենք սիրում։ Սխալություններն էլեկտրական ավտոն ու բենզինի։ Դե հա, լրիվ ուրիշ բան է։ Արի։ Մերնա ավտոս, դա երևի մեթանոլը սպրծավ գիտես, չէ, հələ քել նայենք։ А кто метанол выключил? Вот прикол, да? Я сейчас обнаружил, что выключен метанол. Не то, что выключен, она должна зеленым моргать. У тебя сзади метанол можешь показать? Да. Вот он заправлен. Вот он заправлен. Он должен зеленым моргать там. Это что такое вообще? Я вообще не разбираюсь. Это метанол, это такой впрыск в топливо для охлаждения турбин, понял? Քել հետենք նայենք, էլի տենենք հետաքրքիր է։ Տերեբեմ։ Հա, հանգավ դաժե դրան։ 100% սպրծած է ալնելու, որովհետև մի անգամից չգնաց, հա, օրը սարով նայ։ Դեռ դատար կա բախ։ Արդեն ֆոնն է։ Կարաս իմը քշես հետը, բայց դու չես։ Չէ, չգնա։ Առանց մեթանոլ շատ հեշտ է դետոնացիա բռնելը, դրա համար էլ ավտոն ավտոմատ անջատեց տուրբինը, սենց ասած, որ մոտորին վնաս չտա։ Ապա մեթանոլը սպրծավ։ Սպրծավ ու պերեբոն գավ, էլի սենց անջատեց։ Դե առանց սրա չեմ կարել սենց։ Այսի որ չելավ բանալ, դետոնացիա կողմ մի անգամից անջատում է տուրբինը։ Все-таки կրվա, բայց դե տղեկի մեթանոլը պրծավ, իսկ մեր զայրատկեն չի պրծել, ինքերս էլ քշի։ Քշի գնանք տենանք ինչ ենք անում։ Ինձ թվում է բոլորս կարոտել էինք այս ադրենալինին, այս որ չգիտեմ, մի հատ ուրիշ կոնտենտ է այս գիշերային գոնկեքը, ինձ թվում է սաղատ համաձայն եք ու եթե ուզում եք որ նորից ուժեղ ավտո գտնենք ու ձեր համար նկարենք, պարտադիր կոմենտներում գրեք ու նորից եմ ուզում հիշեցնեմ Տիկոյի մասին, եթե ունեք Տեսլաներ, կարաք վստահաբար դիմեք Տիկոյին ու գնաք իր մոտ, որովհետև Տիկոն լավագույնն է իր ոլորտում։ Դե ինչ,
ինձ թվում է լավն էր այս վիդեոն։ Գնահատեք մի խոսքով ձեր լայքերով, կոմենտներով ու չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան էջին, որ մենք էլ ողջևորվենք ու սկսենք ավելի շատ ու ավելի որակով կոնտենտ նկարենք ձեր համար։ Կհանդիպենք մյուս վիդեոների ընթացքում։